չկանխավարկածն այն, որ Հայաստանը իմպոտենտ պետություն է։ Ինչու է կանխավարկածն այն, որ Հայաստանի հետ ինչ ասես կարող է լինել, իսկ եթե Հայաստանը ոչ մի ազդեցություն չի ունենալու իրեն շրջապատող գործընթացների վրա։ Խորհրդարանական դիվանագիտության գլխավոր պատասխանատուն համարում է, որ նախկինում էր Հայաստանը իմպոտենտ արտաքին հարաբերություններում, հատկապես ՀԱՊԿ-ում։ Հեղափոխությունից հետո ամեն ինչ փոխվել է, ինքնիշխան երկիր ենք։ Սա դարձել ենք ըստ էության Կիկոսի մահը։ Վաղը Ադրբեջանը կմտնի ՀԱՊԿ, Պակիստանը ընդեղից բանա, Անտարկտիդայից կհարձակվեն մեր վրա և կոչնչացնեն, իսկ ինչ կանենք մենք, ոչ մի բան, այդ է տրամաբանությունը, բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ ինչի այդ կանխավարկածը։ ՀԱՊԿ-ում նախկինների գործունեությունը գնահատելու առիթը փոխարտգործնախարարի բերած նախագիծն էր։ ՀԱՊԿ կանոնադրությունում ընդունված փոփոխությունը պետք է խորհրդարանը վավերացնի։ Գործող դրույթով էլ ՀԱՊԿ-ը կարող է ունենալ և դիտորդներ, և գործընկերներ, բայց դրույթը հստակ չէ։ Ըստ Քոչարյանի, գործընկերն այն պետությունը, որը շահագրգռված է խորացնել իր հարաբերությունները ՀԱՊԿ-ի ու անդամ պետությունների հետ, որը կիսում է այդ կառույցի գաղափարախոսությունն ու մոտեցումները։ Պատգամավորների հարցերը, սակայն, ավելի շատ ոչ թե փոփոխության մասին էին, այլ անցյալում, այդ կառուցում Հայաստանի քաղաքականության։ Ինչու է Ռուսաստանը զենք վաճառում ՀԱՊԿ ոչ անդամ Ադրբեջանին։ Մենք հասկանում ենք, որ դա գործընկերային հարաբերություն չի, բայց միջազգային իրավական տեսակետից մենք չենք կարող ասել, որ դու խախտել ես։ Քննարկման ժամանակ իմ քայլի պատգամավորները, որոնցից շատերը նախկինում հստակ արտահայտվում են ՀԱՊԿ-ից Հայաստանի դուրս գալու օգտին, այսօր ոչ միայն կողմ քվեարկեցին կառավարության բերած նախագծին, ավելին համարում են, Հայաստանը պետք է ավելի պրոակտիվ քաղաքականություն վարի։ Ինչքան հնարավորությունները շատանում են այդ կազմակերպությունը դարձնել ազդեցիկ և անդամ երկրների ոչի հնարավորությունները և քննարկումների հնարավորությունները մեծացնել, այնքան Հայաստան ավելի տեսանելի և ազդեցիկ կլինի այդ կազմակերպության մեջ։ Մեր դիվանագետները պետք է և համոզված են, որ անելու են, շատ ավելի պրոակտիվ գտնվեն և այնպես անեն, որ այն երկրները, որոնք կարող են ինչ-ինչ, հա, ուրեմն պատճառներով փորձել գործընկերոջ ուրեմն կարգավիճակ ստանան, շատ լավ գիտակցեն, որ դա նաև որոշակի ռիսկերով է հղի։ Քննարկումից հետո Շավարժ Քոչարյանից հայլուրը հետաքրքրվեց. «Մինչ իշխանափոխությունը Հայաստանի հետ ՀԱՊԿ-ում, միշտ են ուժի դիրքերից խոսել, ինչպես պնդում են իմ քայլականները»։ Հայաստանը միշտ ցանկացած ուղությամբ երկում բազմակողմ աշխատել է ու շարունակելու է աշխատել, տարօրինակ կլիներ, եթե որևէ պետություն որևէ ուղությամբ արտաքին հարաբերությունների չաշխատեր։ Խոսքը այլ բանի մասին է, ձգտել բարձրացնել արդյունավետությունը, ընդհանրապես դրա մասին է։ Բայց պատգամավորների գնահատականը ոչ թե ձգտելու մասին է, այլ ավելի շատ։ Ես պատգամավորների գնահատականները չեմ մեկնաբանում։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։